Այսօր նշում ենք Երևանի 2800 ամյակը։ Հին Երևան ունենք ստամենայինի, բայց ընդհանուր առմամբ երբ որ նայում ենք Երևանյան այսօրվա պատկերը, այն այդքան հին է Երևում, ինչպես որ պետք է լիներ։ Շատ էլ լավ ենք անում, որ նշում եք։ Երեք այս թեմայից դիսկուսիայի մեջ էինք ընկերներով, հետաքրքիր էր, իմ ընկերներից մեկը ասում էր, երբ որ գնում ենք Հռոմի տարիքը նշում են, այդ տարիքը փաստում է նաև ճարտարապետական լիքը կառույցներ։ Ենթադրենք նույն Ամստերդամ կամ մյուս բոլոր պատմական քաղաքները իրենց պատմական ճարտարապետական բաներ ունեն։ Երևանը այդ առումով ցավոք սրտի 2800 ամյա կառույց, չգիտեմ Երևանը պահպանված ունենք թե չէ, բայց դե ինձ համար Երևանը ապրելակերպ է և ավելի շատ մարդկային գործ է։ Երևանը ավելի շատ ինքը, չգիտեմ 100 տարի առաջ ինչ տիպի Երևան ա եղել, բայց այսօր երևանյան ֆոլկ գոյություն ունի։ Ֆոլկ դա երկարվեստի մասին չի խոսը, այլ առհասարակ մտածելակերպ, շշաձևեով երևանցի մարդ, երևանցի տղա, որը շատ ջերմ ա ու շատ լավն է։ Ժամանակին, չգիտեմ, մի անգամ Ռուբիկի հետ խոսում էինք Հախվերդյան, ասեց, մեր ժամանակներում երևանցի կարգին տղեմ դի անպայման կարդացած ու ինֆորմացված ու սենց թվարկում էր լիքը արժեքներ։ Չգիտեմ, այսօր այդպես է թե չէ, բայց կարգին երևանցիներ շատ կան, որոնք հիմնականում իմ ընկերներն են, ես էլ շատ սիրում եմ Երևանն ու իմ ընկերներին։ Հիմա նոր քաղաքապետ ունենք, ով նաև դերասան է, հիմա արդեն քաղաքապետ, ու հենց ասեցիք կարգին Երևան, ես միանգամից հիշեցի իրեն ու հենց իր կարգին այդ բնութագիրը, որ ինքը ներկայացել է երկար ժամանակ։ Հիմա նա կարգին երևանցի և կարգին քաղաքապետ է։ Ինձ շատ են այդ հարցը տվել, թե ընտրությունից առաջ, թե ընթացքում, թե հետո։ Ես երբեք չեմ ժխտել, որ դերասանը կամ ֆուտբոլիստը կամ չգիտեմ ծանրամարտիկը կարող է քաղաքականության մեջ հայտնվել ու գործ անել։ Այս է դեպքն է, որ առած գործից կերևա, ես երբեք մարդու հիացմունքով չեմ զբաղվել, ինչքան էլ այդ մարդու հետ մտերիմ եմ եղել, երբեք այդ մարդու մարդապաշտ չեմ եղել, և հերթական անգամ ես այսօր զերծ կմնամ մարդու գովեստից։ Իրան որպես մարդ շատ հարգել եմ, բայց դա արդեն քաղաքապետ լինելու համար դա քիչ նշանակություն ունի։ Հուսով եմ լավ կլինի, աստված առաջ, տեսնենք ինչ կլինի։ Ես երբեք չեմ սիրել շատ բողոքողներից, այսինքն ինչ-որ տեղ ամբիցիայի հասնող բողոքողներից, ովքեր բողոքի մեջ ուղղակի անձնական ամբիցիա ունեն, և ես հերթական բողոքողը երբեք չեմ դառնա։ Աստված առաջ, տեսնենք ինչ կլինի։ Ձեզ համար կարևորագույն խնդիրը, որը նոր քաղաքապետը պետք է լուծի, ո՞րն է։ Գիտեք ինչ, Աննա ջան, քաղաքապետից երբեք, հիմա ես քիչ առաջ երևանցիներից էի խոսում, կարգին մարդկանցից, այստեղ կարգին բառը մի քիչ քաղաքականացվում է, ուզեմ չուզեմ, բայց իմ ասած կարգինը հաղորդման մասին չի, առհասարակ, լավ մարդկանցից, լավ, կարգինը փոխենք, որ ուրիշ տեղ չգնա։ Իսկ դա գիտեք ինչ, երբեք չի կարող փոխվել քաղաքապետի առկայության դեպքում, այսինքն քաղաքապետը ով ուզում ա լինի Երևանի, ինձ ոչ մեկ չի կարող ասել այս մայթին մի խոսա, որովհետև այստեղ չի կարելի նստել, իհարկե եթե բացառություններ չի ենթադրենք, նախագահ ա գալիս, փակում են, ասում են ստեղ մի կան, այդ նորմալ ա, բայց հիմա ինձ ոչ մեկ չի կարող ասի, ինձ խոտերի մեջ մի նստի կամ ստեղ մի նստի, կամ այն սրճարանում մի խմի, որտեվ անցնում է, տենց բան չունեմ, ես իմ տունն ա, իմ Երևանն ա, ես ինչ կարող եմ իմ տանը անել, նույնը անում եմ իմ քաղաքում։ Եվ ասեմ, որ կուզեմ բոլոր երևանցիներին ուղղակի հիշեցնել, որ եթե տան մեջ անցնելուց կներեք գրեխկությանս համար, կենսաբանորեն կարիք ունեք ինչ-որ թքելու, բայց տան մեջ չեք անում, դա քաղաքում էլ մի արեք։ Եսիքն եթե քաղաքում անում եք, դուք պոտենցիալ տանն էլ անող եք, ուղղակի չեք անում, մենակ նրա համար, որ խալի կա փռված, ձեր կինը կարողա ձեր վրա խոսա, այ չեմ կարաչ ասեմ, անասուն, այսինքն այդ ծխախոտ կծել, այդ թքել, այդ երևաներ են չի, այդ
ասեմ ավելի շատ վատ ցածր արևելքից եկած երևույթա, որ դեռ չի մաքրվել մեր մեջից։ Հուսով եմ ժամանակը կգա կմաքրվի, որտեղ ես ինքս խմող եմ, ընկերներիս հետ քեֆանող եմ, եւ Երևանի ցանկացած փողոցում կամ այգում կարող է ժամանակ անցկացնեմ, բայց այդ ժամանակից հետո գիտեմ, որ որևէ փոշու հատիկ անգամ չենք թողնի, որ չզգացվի, որ ստեղ խոզ ա եղել կամ ինչ որ բան։ Այսինքն մարդն է կարևոր, եթե դու ծխախոտը մեքենայից չես գցում դուրս, ծխախոտի տուփը առավել եւս կամ շիշը կամ ցելոֆանը, ես աղբի մասին ընդամենը մի փոքր դրվագ եմ ասում, ոչ միայն դա, բոլոր երևույթները։ Եթե ինքդ չես անում, ի՞նչ կապ ունի, կամ անում ես, ի՞նչ կապ ունի քաղաքապետը Բրեժնևնա թե ով։ Քաղաքապետի գործոնը այս դեպքում ծառայելն է, որ այդ անասունների աղտոտածները մաքրեն, ենթադրենք հնարավորին չափ փորձեն բյուջեից հատկացնել, որ իրոք ժամանակը լրացել է պանելային շենքերի բոլոր վերելակների ժամանակը գարանտիայի չափը անցել է, որ վերելակները վերանորոգեն, ինչ որ բաներ շենքերը մի քիչ տեսքի բերեն, այս ծառայության ձևը։ Բայց այդ վատ վարվողը կամ լավ վարվողը իր համար մեկ է, քաղաքապետը ով է։ Մթնոլորտ փոխվել է Հայաստանում եւ նաեւ Երևանում։ Անընդհատ ասում ենք, որ սիրո համերաշխության մթնոլորտում ենք, բայց վերջին ամիսներին կարծես թե այդ մթնոլորտը մի փոքր շեղվել է։ Սկզբից խնդրեցի, որ չշեղվենք, բայց ոնց որ կամաց-կամաց շեղվում ենք, ինձ համար մթնոլորտ երբեք չի փոխվել։ Ես իմ ընկերներին ունեցել եմ Կարեն Դեմիրճյանի ժամանակ, այն ժամանակ դպրոցական եմ եղել։ Հետո շարժումը սկսվել է Լևոն Տեր-Պետրոսյանն եկել, նույն ընկերներս, այ իրանք անկախ են, նույն ընկերներս, նույն մթնոլորտը, ինձ համար երկիրը չի փոխվել, ինձ համար սիրո ձևը երկրի հանդեպ չի փոխվել։ Հետո եկել է վերջը Ռոբերտ Քոչարյանը, դե այստեղ մի քիչ թուրի մազություն կա, հետո մի խոսքով այդ բոլոր ժամանակա հատվածներում ճիշտ է դավաճանության էլեմենտներ եմ զգացել, հիմա էլ եկել է Նիկոլ Փաշինյանը, բայց ես էլի զանգելու եմ իմ ընկեր Վահիկին, ասեմ գնանք միտեղ մեր ժամանակը անցկացնենք, կամ իմ երգը գրեմ, կամ իմ ինձ համար այդ սիրո համերաշխության ապրելակետը ինձ համար միշտ եղել է, եւ ես կուզեի մարդիկ ապրելու ձևի մեջ, սոցիալական խնդիրը ուրիշ է, եթե մեզ թվում է սոցիալական խնդիրը րոպեներում լուծվելու է, մի քիչ սխալվում ենք, աստված տա լավ լինի, աստված տա, բոլորս ենք ուզում, բայց ես կուզեմ մարդիկ սիրո մեջ երբեք սիրելու ձևը երբեք չկաղակականացնեն, որ ով է, ում օրոք ենք սիրում, ում օրոք չենք սիրում, այսինքն ի՞նչ է նշանակում, Սերժ Սարգսյանը արգելում էր, որ մարդիկ իրար սիրեն, հա, ինչ-որ մթնոլորտ կար, հասկանում եմ, շատ վատ է, վատ բաներ կար, ինքս գիտակցում եմ և գիտակցեմ, որ շատ վատ բաներ ինքս տեսել եմ, դե տա աստված հիմա ավելի լավանա, բայց այդ, որ ասում են սիրելու ձևը փոխվել է, մարդիկ, ես մարդկանց գիտեմ, որ նույն ձևով մնացել են, ավելի լավ, ավելի պայծառ են, ուրախ են, ինքս չեմ փոխվել, ինչ կամ հետ եմ մնացել, Բրեժնևից սկսած մինչև հիմա։ Դավիթ, գուցե հենց քաղաքացիները, հայաստանցիներն ավելի շատ քաղաքական կյանքով ապրում, ինչ եք կարծում, գուցե մենք ուղղակի պետք է շատ չզբաղվենք քաղաքականությամբ, շատ չդատենք, շատ դրանով չհետաքրքրվենք, ավելի հեշտ չենք ապրի այդ պարագայում։ Ասեմ, որ երկիրը կուղի մենակ են դեպքում, երբ որ ամեն մեկը չկարծի, որ ինքը պոտենցիալ նախագահ է, ինքը պոտենցիալ երկրի մասի մտածող է, իսկ այդպես մտածողները հիմնականում մեծամիտ մարդիկ են լինում, որտեղ մենակ այդ մարդը կարող է մտածի, որ չէ, ես կարող եմ փրկել երկիրը, մատնեցես Լենինի նման տնգի ու գա փրկելու, ենթադրենք, ու փողոցում քայլողների մասին է խոսքը, այսինքն մարդը մեծամտությունից է սկսվում որոշել, որ ինքը ինչ-որ բան պիտի փոխի, այ երբ որ իրոք անկեղծ ուզում է փոխի, ինքը աստիճանաբար իր գործի մեջ փոխում, լայնվում է ու դառնում է ինչ-որ բան փոխած կարգին երևույթ, աստված տա, դե դրա համար, հա, դրա համար համենայն դեպս ճանապարհը քաղաքականությունը չի, այսօր բանակում ծառայող այս պահին պոստ պահող տղեն համոզված եմ, այս բոլոր միջոցառումները կազմակերպողներից շատ մեծ գործ անում Երևանի համար, մի հոգի զինվորը, և չպետի մոռանանք, որ մենք դեռ չլուծված հարց ունենք, և ամեն ակնթարթ մենք պատրաստ լինենք դժվարությունների ու հաղթահարելու այն դժվարությունները, որ կարա դա մեր առաջ, չգիտեմ, աստված թող խաղաղությունը երկար պահի, բայց դա սա դեռ խաղաղություն չի,
Աստված թող խաղաղությունը իրական բերի, որ գոնե մի իմանակ, գոնե մի 50-100 տարի էլ Հայաստանը պատերազմ չի ունենալու, գոնե այդքան, ավերջ խաղաղություն երբեք չի լինելու, բայց հոգնել ենք այդ վերքի վրա անընդհատ աղլացնելուց, դրա համար այսօր խնդիրը ավելի շատ մարդկային, մենք պետք է սիրով լինենք, միասնական լինենք, որ այդ արտաքին մարտահրավերներին կարողանանք դիմադրել, մենակ սիրո և ջերմության դեպքում կարող ենք դիմադրել։ Եվ ես կուզեմ մաքսիմում քիչ քաղաքականացվենք, մեկ-մեկ այնպես մարդիկ են գրում են, Հելենա ինչքան փոքր է, բայց ինչ մեծ ձեն է անում, այ սպիսով կարա ճար մեծ մարդ դառնեն, ինչ զինվորներից էի չէ խոսում, հա մի խոսքով սիրել ա պետք։ Դավիթ, ինչու չեք սիրում? Չեմ խոսում, կներեք, ասում եմ, այդ գերողներից մեկ-մեկ, որ կարդում ես այդ ինտերնետում, սոցցանցերում, որ ինչ-որ բաներ են գրում, այնքան դատարկամիտ են, տարասխալներով, դատարկ մեկնաբանություններով, այո խառը, այ ոչ խառ, մեկն էլ իքո վրա ինչ-որ բան գրի, ախր դու հլը ոչինչ չես ներկայացնում, քեզնից սկսում ես մարդկանց հայախառը ինչ-որ բաներ գրել, ու դու կարծում ես, որ դու ճիշտ ես, ու դու կարծում ես, որ դու երկրի համար անհրաժեշտ մարդ ես, երկրի համար այս ծառը, որ ավտոյի ծուխը բարձանալուց զտում է, ինքը ավելի մեծ գործանում, քան դու, մի խոսքով։ Հիմնականում նախկիների նկատմամբ պատելությունն է այդպիսի վերաբերմունք ծնել։ Մեն հասկանում եմ, ես դեմ չեմ, էլի քիչ առաջ ասացի, որ իրանք հնարավորություն տվել են, որ սենց լինի, հնարավորություն տվողների էլ ճանաչում եմ, ցավոք սրտի գիտեմ, որ այս մարդը սենց արեց, դրա համար ատելությունը, մեկը նրանց արեց, մեկը, կարող ենք 1000 օրինակ բերել, բայց դե ինձ սիրելու համար ոչ մեկ չի կարող խանգարել, ոչ հիմա, ոչ էն վաղ, ոչ էլ առաջ, ոչ էլ հետո։ Հիմա Հայաստանի համար ինչպիսի ապագա եք տեսնում? Լավ, ես միշտ լավատես եմ, Հայաստանի ապագան ես միայն կապում եմ սահմանի հետ, ուրիշ բան ինչ չի հետաքրքրում, թե բաների գինը կարտնա, կավելանակ, ինչն ինձ շատ քիչ է հետաքրքրում, ինչքան էլ ես ինքս պարտքերով եմ ապրում, ես միշտ այսպես, որ խոսում եմ, մտածում եմ, կարող մարդիկ ասեն ձենը տակտեղից է գալիս, ասեմ, որ ձենը տակտեղից չի գալիս, շատ ծանր սոցիալական կարգավիճակում եմ, այսինքն կոնկրետ բարքերի մեջ խրված եմ, բայց ես երբեք դա իմ պրոբլեմը չի, իմ պրոբլեմն է նա, որ այսօր սահմանում երեխու չխփեմ, այսինքն եթե մենք սահմանային անվտանգությունը վերջնականապես լուծենք, եթե վերջնական խաղաղության գնանք, այդ վաղ պանիրն էլ կեժանանա հասնել հետը, որ ուտեն ու ցատկոտեն մարդիկ։ Գիտեմ, որ չեք սիրում քաղաքականությունը, ինձ… Այո, բայց ևս մեկ հարց եմ ուզում տալ, ձեզ համար կարևոր է, թե ինչպիսի ազգային ժողովի պատկեր ենք ունենալու առաջիկայում? Չեմ կարող ասել, իհարկե կարևոր է, իհարկե կարևոր է, ես կուզեմ իսկապես ցավացող, այս դեպքում արդեն բարի լայն և հոգևոր իմաստով ինտելեկտուալ տեսակ կա, որ 90-ականների սկզբներին կար, որտև շարժում ազգայիններ և այդ տեսակը գնաց, հետո պխտորվեց, հետո գնացին կիսա հանցագործները, կիսա օլիգարխները, կիսա ընդհանրապես կիսատությունները, միջակությունները, սովորաբար միջակներն են իրանց առաջ գցում, ես կուզեմ, որ հիմա էլ առաջ կնգնողների մեջ միջակները չլինեն, այսինքն լիարժեք բացասական կերպարը ինձ դեպքում ավելի բարոյական է, որտեղ գիտես հետը, քանս թե կիսատ այդ միջակները վտանգավոր են ավելի, ես կուզեմ, որ այն մարդիկ գնան, ովքեր իսկապես անելու բան կունենան, ու իրանք կհամարեն, որ ես ես երկրի համար, իրանց մեջ գոնե համոզված կլինե, որ ես ես քայլով կարող եմ նպաստել ինչ-որ բան անել, ոչ թե կարիերա սարքող, դոշին նշան խփող, կամ ես իմինչ 1000 ներերություն լակոտ լկուտները, թո աստվաստա նորմալ մարդիկ գնան, ովքեր ցավալու ձևը ճիշտ գիտեն, ովքեր երկրի մասին խոսալուց մեկ-մեկ կարող են հուզվել։ Անդդ ասում եմ, որ Փաշինյանը վատ կադրերի է նշանակում, հիմա էլ հանրապետականների է բերել, դա կարող է փչացնել նրա վարկանիշը։ Անկեղծ եմ ասում, տեղյակ չեմ, լուրջ եմ ասում, բացի բանակում նշանակվող կադրերից, որոնց հիմնականում ճանաչում եմ, ուրիշ ոչ մի նախարարի չեմ ճանաչում, ոչ թե սա վիրավորում եմ իրենց, ասում իսեր Աստծու, թող Աստվածը լավ աշխատեն ու հաջողություն ունենան, ես բացարձակապես անտարբեր եմ, որևէ ինչ-որ բան, ես մեկը լսեցի, որ ինչ-որ մեկը վատ բան էր ասել, հանեցին աշխատանքից,
Ռոբերտ Աբաջյանի վերաբերյալ, թեյուն վերաբերյալ ինչ-որ սխալ արտահայտություններ արել, դե կարա լինի, հիմա Նիկոլը բոլորին հոգեբանորեն տեստ չի անելու, ժամանակը չի, ինչ-որ ունեք իմ նշանակի հետո տեստի սա լավներ, թող մնա սա վատներ, թող ռուսկը, չգիտեն, ես հիմա այդ տեսակետը ոչ մեկի հետ չեմ կիսում, առհասարակ քաղաքական տեսակետներ ոչ մեկի հետ չեմ սիրում կիսել, ես որ հավաքվում ենք ընկերներով, հենց սկսում ենք քաղաքականությունից խոսել կամ լքում եմ սրահը, կամ կարողանում եմ ստիպել, որ թեման փակենք։ Մի տեսակ ինձ համար քաղաքականությունը դավաճանված երևույթ է, ինձ համար փակել չէ, ես քաղաքականությանը երբեք չեմ հավատալ, ես կարող եմ մարդուն հավատալ, որ կարող է քաղաքականության մեջը հավատալ, բացառություններ են դրանք, ցավոք սրտի բացառություններ են, գրեթե չկան, Վազգենից հետո ես քաղաքականության մեջ որևէ հավատալու տեղ չունեմ, չունեմ, որտեղ ինձ հավատ չեմ նշում, նախկիններն էլ, հիմա էլ դա Աստված լավ լինի, հլնորա, հլ չեմ կարող ասել։ Իսկ մենք ինքներս կարող ենք օրենքով երկրում ապրել, շատ ենք ուզում, որ օրենքով լինի ամեն ինչ, բայց մենք ինքներս պատրաստ ենք դրան։ Հազար ներողություն, մենք մեր սրտի օրենքը երկրին է դարձնենք, ոչ թե երկրի օրենքը պարտադրենք մեր սրտին, իհարկե դեմ եմ, որ խմած վարորդներ լինեն, ինքս երբեմն խմած քշում եմ, բայց իհարկե դեմ եմ, բաներ կա, որ ենթադրենք, բայց հիմա ինչ-որ օրենք են հանել, 9 բալ, եթե սենց գնում է, ես ինքս մեքենա քշել շատ եմ սիրում, ինձ ոչ մեկ չի կարող զրկել մեքենա քշելուց, որտեղ ես մաքսիմում զգուշ եմ քշում ու միշտ վախվեցած, հանկարծ որևէ մեկի վնասը, մաքսիմում փորձում եմ զիջել դիմացինին ու չեմ սիրում չզիջողներին, որոնք տենց երեսի զորով են, որ դրանք մարդու տեսակ են, դրանք են դառնում քաղաքական գործիչ։ Վերջը, այսինքն ես այդ իմ զբաղմունքն է, իմ քշելն է, ես մեկ-մեկ քշելուց հանգստանում եմ, հիմա ինչ-որ կարող է 9 բալ այդ իրանց գրած բալային սիստեմի մեջ, ինչ-որ մեկը որոշի, որ ես իմ ինչ անում, մի քիչ արագ եմ քշել կամ ինչ եմ արել, այդ մի բալը գնաց, մի բալը գնաց, մի բալը, վերջը 9 բալը վերջանում ու քեզ ասում են դու չես կարող մեքենա քշել, գլուխներդ պատին եք տվել, այդ օրենքը չեմ ընդունելու ես, այ եթե ինձ փորձեն սեղմեն, որ պիտի ամրագոտին ամպայ, ես այ եղբեր, ես անվտանգության խնդիր չունեմ, ես կամաց եմ քշում, իմ ամրագոտու վրա ինձ մի պարտադրեք, որ եթե չէ 5000 դրամ դիտաս, ես չեմ սիրում այն օրենքը, որ իմ սրտից չի բխում, ես միշտ ասում եմ, մենք ենք մեր սարերը դրեք, օրենքը այդպես գրեք, հայավարի, սիրով, սրտով, ինչ գրած է դրսում, մի չի կարա ստեղ անցնի, չի կարող ոստիկանը մոտենալ և լրիվ լիարժեք օրենքով, տեսուչ ես ինչ ան, նենել ասի քաղաքացի ես ինչ ան, ու տենց են գրված ուստավով, իրանք չեն կարա շփվեն, իրանք վերջում, որ լավ են բաժանում իրարից, ասում են աղբեր ջան, ցավը տանեմ, սենց կներես կամ սենց արա, հենց ես մեր լեքսիկոնը բերեք, մեր օրենքը բերեք մեր դաշտ, պետականացրեք, մեր ընտանիքը սարքեք պետություն, որ սիրենք պետությունը, եթե նույն հստակ բարերով է մնալու, էլի ազգային ժողովում խոսացողները տեսնեն, մենք հստակ հասկանում ենք, որ այդ հստակ ասողներից հաստատ երկիր չի դառնում, երկիրը սիրելով է երկիր դառնում, ազատ մտածելով է դառնում, ի վերջո ստեղծագործելով, դա պարտադիր չի ստեղծագործել բարի բուն իմաստով, երկրել կամ նկարել կամ քանդակել, ապրելուց պետք է ստեղծագործես, երկրի համար ինչ-որ բան մտածես, չգիտեմ, նույնիսկ եթե զոդող ես կամ հեծանվորդ կամ պարաշուտիստ, դու քո գործի մեջ կարա ստեղծագործես ու երկրի համար նպաստես։